Yılan fazla yavakanet ve amalide taksiyle paylaş. İma lava vata kamsela amalide. Yavkorta intarineris menatsela jaran gütçen esmer petiçen. Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր պետություն, ինչպես նաև ընտանիք, պետք է ոչ թե հպարտանա, այլ ուղղակի լավ ճանաչի իրեն հասած ճառանգությունը, ծնողներից, նախորդներից և այլն, և հասկանա, որը կարող է պահի, որը պետք է պահել, որը պետք չի պահել, և եթե պետք է պահել, նշանակում է ինչ-որ միջոցներ է հարկավոր դրա համար այդ այդել, որտեղ ասենք թե աթոռի ոտքը կոտրվել է, պետք է ամրացնել ուրիշ տարբերակը, եթե ուրիշ մեզ պահես։ Հիմա ինչ վերաբերում է համալիրին, համալիրը ծախսատար բնականաբար մեծ ծախսերա պահանջում, որպեսզի պահպանվի։ Ինչ վերաբերում է պահպանման, միանգամից անի հավաքվել ենք, պետք է ասեմ, որ մեր մոտ այդ պահպանումը որպես գաղափար գոյություն չունի, ինչա պետ պահպանել, չգիտես, և եթե ասեք մի փոքր վթար կա ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի շենքում, բան միանգամից իրանց մոտ միտկածակում վերացնել, որտեղ վերացնում ես շենքը, մարդը, չգիտեմ ինչ, վերացավ, պրոբլեմը չկա, էլ պահելու բանը չկա։ Մեն բանը կատարվեց են մյուս շենքերի հետ, երիտասարդների պալատի բան և այլը։ Մարդուզ մամեք մեկ էտ մարդը, որ ասնով պճացել է կանդենք, մեզ հանցնես ստատիկի տարողջությունը ոնց է, եթե մի քիչ վատ է, մի անգամից ինչ ես մտածում, ուժես, թե… Գորկեսին աշխարհ։ Գորկեսին աշխարհ։ Մի խոսքով, համալիրը իհարկե պետք է պահպանեն, հիմա թե ինչպես պահպանեն, ես կարծում պետությունը թե ինքը իր ունեցվածքը կծի բռնի, իր հնարավորությունները, և ըստ երևույթին այդ արել էին և դրա պատճառով որոշեցին վաճառել մասնավոր մարդու։ Պետությունը որոշ բաներ պետք է ունենա, ասենք թե օպերային թատրոններ, սայր, ստադիոնը, բանը և այլը, բայց զենգախտաբար չունի ոչ էլ հնարավորությունը, ոչ էլ պահպանելու ունակությունը։